Fearless Prime Residence Երևանի նորկենտրոնը Տիկին Գրիգորյան նոր մի հայտարարություն արեց, ասաց պատերազմի սպառնալիքը անտեսենք։ Պատերազմի սպառնալիքով որևէ փաստաթուղթ ստորագրելը դա միջազգային իրավունքի ոտնարում է։ Եվ հենց այստեղ է շանգլուխը թաղված։ Այն փաստաթուղթը, որը բերել է կառավարությունը, հատվածական սահմանազատման իրավունք տալիս են մի հանձնաժողովի, ամեն անգամ ասելու են պատերազմի սպառնալիք, ամեն անգամ կատարելու են Ադրբեջանի պահանջը հատված առ հատված, փոխարեն են նորից ու նորից ստիպած են կրկնել ներքին հանդում, տեղգյուղում, Եկեք ժողովրդական խոսքով ասեմ, սա փաստաթուղթ է Նաղդի և Նիսիայի մասին։ Ձևավորված մի հանձնախմբի, որը որևէ իրավական կարգավորում չունի, տալիս ենք հնարավորություն կտոր-կտոր Ադրբեջանի պահանջները կատարելու ու գնալու։ Բայց այստեղ պարոն Գրիգորյանն ասում է Վրաստանի դեպքում, այդ ամբողջ սահմանազատումը, որ լիներ, պետք է բերեին, հաստատեին։ Բայց այստեղ կտոր-կտոր թույլ տալով այդ հանձնախմբին հայկական զինված ուժերը ետքաշել X տեղում, փոխարենը որևէ տեղ չկա արձանագրել ադրբեջանական օկուպացիոն զորքերի ետքաշումը, մենք վերաձևում ենք կտոր-կտոր Հայաստանի Հանրապետության սահմանները։ Ինչպես 20 թվականին նորից են կրկնում, արեցին շուրնուխում GPS-ով, առանց այդ կանոնակարգի գիրանցում, ու այսպես կրճոն-կրճոն, բայց երբ որ ես Հազելը հավաքում ես, տեսնում ես, որ Հայաստանը կատարել է լոգ ադրբեջանալիքով։ Սա է միակ արդյունքը։ Եվ աննորմալություն է մի երկրի է ծամանազատումը անել լոգ թղթի վրա մինչև 100%-ը հետո բերել ազգային ժողովում վավերացրել, մեկ այլ դեպքում, Ադրբեջանի դեպքում, տալ անօրինական հակասահմանադրական մի հանձնաժողովի հնարավորություն ինքնագլուխ որոշի Հայաստանի Ադրբեջանի սահմանների առանձին հատվածներ, չստանալով 240 կիլոմետրից ավել օկուպացված այդ հատվածը։